սա էլ քարկոպ է, ժողովուրդ, քարկոպ գոյություն չունի, ստեղ ապրել, երեխա բերել, անհնար է, ուղղակի անհնար է, այս կոնկրետ մեր բնական տունն է, մեր հայացն է, մեր բակն աչքիդը, այս է, ունենք այս ընդամենը, այս է, այս մեր տունն է, այս հարևանի մեքենան է, բերենք երոչ, ով ամբողջ գիշեր, գյուղի մյուս տղաների հետ բնակչությանը տարհանում էին։ Այսա, այսա ժողովուրդ ջան, ոչ մեկ չգիտի ինչ ա կատարվում քարկով, ավերածություններ, այսա, ցույց եմ տալի մեր ահռելի մեծ բաղը, այգին, մեր այգիներն է, տեսեք, այս էլ մեր այգիները, մեր անասնագոմը, այս ամբողջ գյուղը ցույց կտանք, այս մեր այգինը, այս ամբողջ ծառերը, որ երևում են, այս ամբողջ տարածքը մեր այգու տարածքն է, մեր անասնագոմն է, կենդանիների մեջին փակված, Այսա հերթով կգնանք փողոցներով, փողոցներ չկան, ամբողջ ճանապարհներ ավիրված, քանդված, կոյուղի չկա, ջրատարը պոկված, ջրաչափերը պոկված, խողովակները քանդված, հոսանքազրկված, ջրազրկված, ոչ մի բան չկա, ոչ մի բան, ոչ մի բնակավայր է, սենց չի վնասվել, չի տուժել, ոնց քարկոպը, մարդիկ տներից բահերով ավազ են դուրս տալի, առաջի հարկեր ընդհանրապես ավիրված վիճակումա, ֆանտաստիկ իրավիճակ, ավտոտնակներն են, մեր գարաժներն են, երկու հարևանների ավտոտնակներն է, միջնապատը ամբողջությամբ փլուզվել է, դրան գումարած երկրորդ հարկ կա սրա վրա, նորից եմ ասում քարկոպ հնենց վնասներ ագրել, որ մեզ ամիսներ են պետք, գյուղի ամբողջ բնակչությունը տարհանված է, բոլորը գտնվում են ճոճկանում, Thank you.
չեք չի պատկերացնում երբ ինչ է կատարվում այստեղ։ Մարդկանց տասնյակ տարիների չարչարանքը վարկյանում։ Ավիրված, բոլորը ավիրված։ Դե ասեք, ոնց կան մարդիկ ապրեն։ Այս պահին հնարավոր չի։ Շենքերի տակերը լցված են ջրերով։ Ոչ մեկ տեղյակ չի ինչա կատարվում, մենք եղում, ոչ մեկ չի կատարվում։ Մենակ են չէ կատարվում։ Մենակ են չէ կատարվում։ Մենակ են չէ կատարվում։ Գյուղի միակ սփոփանքը, որ ոչ մի զոհ գյուղից չունենք, այդ էլ շնորհիվ գյուղի բնակիչների, գյուղի տղամարդկանց, ահել, ջահել մի մարդ ու նման մի ամբողջ գիշերվա մեջ ամբողջ գյուղը դատարկեցին։ Ջրերի մեջով երեխեքին կանանց հանում էին։ Այն եմ ասում, մենակ մեր գյուղի տղամարդիկ, ոչ մի փրկարար ծառայություն, ոչ մեկ չի կարացել աջակցություն, օգնություն տրամադրի, կամ որ ամբողջությամբ փլուզված։ Ինչ կա չի նկարում։ Չին քրքեք ինձ հրատականների ուզեց։ Կարալու եմ գնամ։ Հակա։ Դպրոց, մանկապարտեզ, առաջի հարկի բնակելի տներ, ջրի մեջ։ Մարդկանց տներն ա, տեսեք, տարիների, տարիների, տասնյակ տարիների տանջանք։ Անհնարա, ամբողջը հնարավոր չի, ամբողջ գյուղը ես վիճակնա։ Մարդիկ փորձում են ինչ գոնե հնարավոր ա փրկեն հանել։ Հա, այս ուղիղա։ Բալուսը։ Միշկա։ Հարը, հարը, ախտերը, հարը, հարը, հարը։ Անասնագոմերից սատկած կենթանիները։ Շողովուր ճան։ Չեմ հավատում, որ ծննդավայրս, բնակավայրս, չգիտեմ։ Առաջի հարկերն են։ Առաջի նպատակ է դիմակը։ Առաջի հարկերն են մեր։ Անդունարա։ Այսա, ունենք այ ես պատկերը։ Հայաստանը, հայաստանը։
Ոչ մեկ չի խոսում Քարկովի վնասների մասին։ Ոչ մեկ։ Սարսափելի։ Մի հասարակ բնակչի տուն։ Մենք ունենք պետական կողմից այս տեսակ վնասները անտեսվում են հարիցուն իմաստով։ Անհնար ուղղակի անհնար ապրել ես պայմաններում։ Ամբողջ հնարավորությունը լցված տուն։ Հնարավոր չի։ Հնարավոր չի, ամբողջ աղբը թափելա։ Մարդիկ հազիվ հասցրել են մազապուրծ տներից փախչել։ Պատուհանին բաց անել շան փոքր։ Եվ էլեգ ամբողջ օրը Նուրերով չի շեշտվում, որ Քարկով շեշտվում ա, որ միայն Քարկով բնակավայրը մեկուսացված է։ Այն ինչ Քարկով բնակավայր էս պահին, չկա, ուղղակի չկա։ Միայն շենքերի երկրորդ, երրորդ հարկը, բայց պատվերները ու առաջի հարկերը այնքան են լցված ջրով, որ այդ խոնավության պայմաններում ուղղակի անհնար ապրելը։ Ուղղակի անհնար է։ Ժողովուրդը չգիտեն ինչ անեն։ Բարեկամների տներում կարող ենք ապրել մի օր, երկու օր, մի շաբաթ։ Ճանապարհներն ավիրված։ Չգիտեմ որտեղից սկսեն մարդիկ, ինչն անեն, ինչը թողան։ Էսա։ Գետից բավականին հեռու երկաթ գծին մոտ գտնվող տներն են, այստեղի տները, երկաթ գծին մոտ գտնվող տներն են։ Դուք պատկերացնում եք ալիքը, հնարավոր չի, գյուղում կարող են միայն երկարաճիտ կոշիկներով, սապոգներով, չգիտեմ, մենակ տենց հա հնարավոր, որ տեսեք, սա երկաթ գծին կպած տունը, տեսեք, երկաթ գծին կպած, հենց երկաթ գծին կպած գյուղը ամենաբարձր հատվածն, ամենահեռուն գետից, դեպետից։ Տները լցված։ Այս տենց վիճոք։ Գյուղը, ամբողջ գյուղը, նորից եմ ասում ժողովուրդ ջան, ամբողջ գյուղն է, մի փողոց չի, մի թաղամաս չի, մի տուն չի, երկու տուն չի, խոսքը ամբողջ գյուղի, վնասված չեն միայն երկրորդ, երրորդ հարկի տները, շենքերի, բայց անհնար է շենքում ապրել այդ խոնավության պատճառով, չկա կոյուղի, չկա ջրամատակարարում, էլեկտրամատակարարում, մեքենաները ջարդով շուրեղած, մեքենաների մի մասն էլ մի թաղից տեղափոխելա, սրանք խմել ու ջրի ջրափոսերն են, էլեկտրաչափերը սրա մեջ են գտնվում, ջրաչափերը։ Գյուղը արտաքին աշխարհի հետ կապող միակ կամուրջը ամբողջությամբ փլուզված է, բոլոր ջրափոս այդ ջրի հաշվիչների համար նախատեսված փոսերը լցված են ջրով,
Ուղղ եք։ Հավանում։ Շենքերը լցված են, նորից եմ ասում, այս շենքի պատվալային հարկերն են, ամբողջությամբ ջրով, պատկերացրեք այս տան ապրողը, ոնց հա ապրելու այս պայմաններում, անհնարա, անհնարա, ամբողջ ոնց որ մի տան չափով էլ, այս շուրը լցված է, դե ասեք ժողովուրդը, ոնց կամ արդ իր արեխին, ոնց հա բերում ստեղ պահի, ապրեն։ Այս միայն մի թաղամասն է մեր գյուղի, երկու թաղ ունենք, այս մենակ մի թաղն է, այս մենակ մի թաղն է, մարդիկ փորձում են, տունը ցեխից ազատ են, տան մեջ ջուր, անհնարա, անհնարա, հնարավոր չի ստեղ ապրել ուղակի, էլեկտրատեխնիկան ամբողջը լողացել աջրի մեջ, մարդիկ, չգիտեմ, էսը, ավիրված ամբողջը, ամբողջը, հնարավոր չի, հնարավոր չի, ջուրը լծված, տիլը լծ, անհնարա, ուղակի անհնարա, ոչ մեկ, չգիտեմ, չի կարա, ստեղ առայժմ ինչ-որ մեկը կա ապրը, տեսեք, ինչ հաստության, ինչ բարձրության, հատ ես ամյացան դեղ գործ աշկի սկեզ անգ էր։ Տասնյակ տարիների, տարիների չէ, տասնյակ տարիների մարդկանց չարչարանքի արդյունք, մի օրում ժամերի ընթացքում։ Տեսեք, շենքերը այս բարձրությամբ ջուրը լցված։ Ինչեր շենքի պատուհաններ։ Առաջի հարկը պատուհաններով ամբողջությամբ ջրի մեջ։ Այս գյուղի բարձր հատվածներից մեկն է, անմիջապես երկաթգծի հարևանությամբ, տանը ոնց որ չի հասել, բայց ամբողջ պատը ավիրվելը, տուն չի հասել, բակը ավիրվելը, փառք աստծո, գոնե մի տուն փրկվելը, բայց մարդը ահագին մեծ վնասները, օյ, օյ, ընբացատրելի իրավիճոք, ես միայն մի թաղամասի մի հատվածներ, գնանք դպրոցի հակով, այդ երեխաները գտնվում են ճոճկան գյուղում, բարեկամների, հարևանների, չգիտեմ, ծանոթների, ընկերների, տներում,
հասցրել են մենակ տանից դուրս գան, ուրիշ ոչ մի բան։ Տղեր կան, որ այնքան բարձր է, անհնար է ուղղակի անցնելը։ Մանկապարտ ես նա։ Ես մեր մանկապարտ ես նա։ Տեսնենք։ Մեջը ջուր կա, հա, մանկապարտեզը լցված է ջրով, ես մի սենյակն էր մանկապարտեզի, մանկապարտեզի հիմնական մասն է, որը լցված է ջրով, լցված է ջրով մանկապարտեզը, մեր կարը առաջ գնել։ Գնալու եմ ժողովուրդ ջան, իջնում եմ, իջնում եմ։ Հնարավոր չի ուղղակի։ Չեմ պատկերացնում, չի գիտեմ։ Հորձ մենչ անապար բաց են։ Հասկատի է հող պրես։ Բարեց ես, ինչ կա։ Սենց։ Սենց ես ես։ Կարը ես։ Կարը ես։ Կարը ես։ Դպրոց նամեր։ Հոցի ամբողջ տարածքն է։ Տեսեք դպրոցի պատի ինչ հատվածը։ Հաստատ չգիտեմ կարամ անցնեմ թե չէ։ Չեմ կարող։ Դպրոցի դաշտն է։ Ցանկապատը չկա, այգիները աղբի, գյուղում ունենք, հենց գյուղի մեջ ունենք մեկ խանութ, խանութը լցված ջրով, ընդհանրապես հնարավոր չի։ Տները ավիրված, հասանք կամուրջը, ես է հերթով, ես էլ մեր կամուրջն է, որը ճոճկան գյուղը, քար կոպը կապումա գլխավոր մայրողուն, ըհը, մարդ ուշենք շինությունը չկա,
Այ ես մեր կամուրջն ա ժողովուրդ, տեսեք։ Ես էլ մեր կամուրջն ա։ Ենե գլխավոր մայրուղին ա, թե պետի են մյուս կողմում։ Տեսեք, մայրուղ ու մի հատվածը պոկվել ա։ Մենք ունենք ջրաէլեկտրակայանից արհեստական ջրվեժ, այդ ջրվեժի հենց առաջի ճանապարհի մի մեծ հատված վնասվել ա, երթևեկությունը միակողմանի են էլ հավականին վտանգավոր, կադրերում երևում ա։ Այս շինության առաջի հարկը ջրով լցված, ավիրված, հոսանքալարերը ամբողջությամբ գետնին, սյուներն ամբողջությամբ գետնին տապալված, մարդը շենք շինություն էր սարքում, տարիների քրտինք, այս վիճակում ամարդը տարիների քրտինք, ավիրված։ Առաջի հարկի տները լցված են ջրով։ Ես էլ գյուղի միակ խանութը։ Հիասեք, մարդ է իրա երեխեքին բերի։ Տեսեք, այս վիճակն է։ Եսը։ Տուն չեմ մտնում։ Ավիրված ցեղ ենք հանդիքնա, որ հնարավոր չի մտնել։ Չերփակեր։ Այսինց տեսեք, ծառի արմատները դրսում։ Ես մեր այգինա, ամրանը այստեղ նստում էին երեխեքը, իրենց ժամանց ինչ որ չափով անց էին կացնում։ Այս վիճակն է։ Այս գտնվում է անմիջապես գծի տակ, գծի հարևանությամբ։ Մյուս մեր թաղամասն է։ Չեմ կարա ասեմ ոնց, ինչ, բայց ոնց հաստացվել, խաչքարին ոչինչ չի եղել, ոչ մի բան։ Թող Աստված համբերություն տա մեր ազգին, մեր ժողովրդին, չգիտեմ, խայտարակ։ Այս մյուս թաղամասի մեքենաներն են, հասել են են մի թաղամաս։ Ամբողջ ճանապարհը ճոճկան տանող ճանապարհն ա ու գյուղի մյուս թաղամաս տանող ճանապարհը։